Շնորհակալություն հարգարժան ազգային ժողովի փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանն է ներկայացվում, որ խնդրեմ լռություն կպահպանեք։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն պահպանել, Տիկին Պալյան, պարոն Սարգսյան։ Ձեր քննարկմանն է ներկայացվում հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում և հարակից օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Այս փոփոխության հրապարակային հանձնառությունը Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերցրել է 2021-26 թվականների գործնեության միջոցառումների ծրագրերով։ Ներկայացված օրենքների նախագծերի փաթեթով առաջարկվում է պետական պահպանության ծառայությունը առանձնացնել ազգային անվտանգության ծառայության մարմինների համակարգից, այն նախատեսելով որպես վարչապետին ենթակա պետական կառավարման համակարգի մարմին։ Ընդհանուր առմամբ տեղյակ եք, որ կառավարությունը սկսել է անվտանգության համակարգի լայնածավալ բարեփոխումների գործընթաց, այս գործընթացը սկսվել է 2018 թվականից, բայց նաև առավել ինտենսիվացել է և դրա անհրաժեշտությունը ավելի է սրվել 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, և հիմնական խնդիրներից մեկն այն է, որ որպեսզի բարձրացնենք մեր անվտանգության մարմինների արդյունավետությունը, նրանց գործառույթները, եթե տարբեր մարմինների մոտ տարբեր գործառույթներ կան, միավորենք այլ գործառույթները և որոշ դեպքերում էլ տարանջատենք գործառույթները, որովհետև կան բազմաթիվ խնդիրներ, որ գործող համակարգով հնարավոր չէ լուծել, և օրինակ գիտեք, որ ԱԻՆ-ը և ոստիկանությունը միացվել են և ձևավորում է ներքին գործերի նախարարություն, այստեղ գնացել ենք այն տրամաբանությամբ, որ անվտանգության մարմինները միավորում ենք և մեկ կառույցի մեջ ենք փորձում տեղավորել համակարգը, բայց կան դեպքեր, երբ որ փորձում ենք առանձնացնել համակարգի մաս կազմող այդ մարմինները, որպեսզի բարձրացնենք նրանց արդյունավետությունը և բարձրացնենք նաև նրանց անվտանգության ապահովման կարողությունները։ Առանձնացման դեպքերից ունենք երկու դեպք, դա պետական պահպանության ծառայությունն է, իսկ մյուսը տեղյակ եք, որ երեք կառավարությունը որոշում է ընդունել, կամ օրենքների նախագիծը ընդունել, որով ստեղծում է արտաքին հետախուզական ծառայության մարմին։ Այս հանգամանքները հաշվի առնելով, նաև մենք փորձում ենք, որ այնպիսի համակարգ ստեղծել, որպեսզի կառույցները իրենց արդյունավետությունը բարձրացնեն, ինչու ենք պետական պահպանության ծառայությունը և արտաքին հետախուզական ծառայությունը առանձնացնում ազգային անվտանգության ծառայությունից, բազմաթիվ պատճառներ կան, նույնիսկ արտաքին հետախուզության դեպքում նաև կարգավիճակի հարց կա, բայց նաև ազգային անվտանգության ծառայությանը հնարավորություն ենք տալիս, որպեսզի վերջինս կենտրոնանա հիմնական երեք ուղղությամբ աշխատանքների վրա, դա հակահետախուզությունն է, հակահաբեկչությունը և սահմանադրական կարգը։ Նաև այս բարփոխումների տրամաբանության շրջանակներում ուզում եմ նշել, որ հատուկ ուշադրություն է դարձվում ատեստավորման ճանապարհով անվտանգության մարմինների աշխատավարձերը բարձրացնելու հարցը, որովհետև 2018 թվականից սկսած մենք մի անգամ համընդհանուր աշխատավարձը բարձրացրել ենք, բայց մեր փորձը ցույց է տալիս, որ այդ բարեփոխումը կամ աշխատավարձերի բարձրացումը առավել արդյունավետ կլիներ, եթե մենք աշխատավարձը բարձրացնենք նաև հիմքում ունենալով անհատական ջանքը և պետական պահպանության ծառայության, ազգային անվտանգության ծառայության, ինչպես նաև ներքին գործերի նախարարության ստեղծման շրջանակներով այս պահին քննարկումներ է ընթանում, անվտանգության խորհրդի գրասենյակը բոլոր այս կառույցների հետ քննարկում է ատեստավորման ճանապարհով բոլորի աշխատավարձը մինչև 100% բարձրացնելու
հարցը, ինչ են կարևորում ատեստավորման միջոցով բարձրացնել աշխատավարձը, որովհետև այստեղ կարևոր է մեր կառավարության մոտեցում, փիլիսոփական մոտեցումներից մեկը, դա անհատական ջանքի ներդրումն է, որովհետև մենք ցանկանում ենք պետական համակարգի աշխատողների համար ստեղծել շահագրգռվածություն, որպեսզի վերջիններս անհատական ջանք գործադրեն իրենց աշխատավարձը մինչև 100% ավելացնելու ճանապարհին։ Այս պահին մենք քննարկում ենք, որպեսզի ատեստավորման համակարգը հստակեցնենք և պետությունը ձևավորի ակնկալիքը աշխատողներից, իսկ աշխատողներն էլ իրենց հետ թին փորձեն ջանք գործադրել, որպեսզի իրենց աշխատավարձը բարձրացնեն։